Վարդան Օմբրեյանը 9-րդ դասարանում է սովորում, սիրում է պատմություն ուսումնասիրել։ Ասում է, որ պատմությունը իր առօրյայի մասն է, մասնագիտության հարցում դեռ չի կողմնորոշվել։ Մտածում է դիմել համալսարան միջազգային հարաբերությունների բաժին կամ Գևորգյան հոգևոր ճեմարան։ Հիմա հայոց եկեղեցու պատմություն առարկայի օլիմպիադային է մասնակցում։ Ինձ ընդհանրապես դուր է գալիս կարդալ մեր եկեղեցու հայրերի գրքերը, ուսումնասիրել մեր եկեղեցական կյանքը, ուսումնասիրել մեր վանքերը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Երևանի քաղաքապետարանի ներկայացուցիչներ, կրթության ոլորտի մասնակիցներ, ուսուցիչներ հավաքվել են Վարդանանց ասպետներ կոչվող համար 106 դպրոցում եկեղեցու պատմություն առարկայի օլիմպիադայի առիթով։ Այս տարի 55 մասնակից է գրանցվել։ Նոնա Հովսեփյանը օլիմպիադայի մարզային փուլի նախագահն է, հիմա աշխատում է Պուշկինի անվան դպրոցում։ Միշտ նկատել եմ երեխաների հետաքրքրություն առարկայի նկատմամբ, ոգևորություն, սեր, սիրով են աշխատում, երբ անցնում ենք տոները, խորհուրդները, ինչպիսի ոգևորությամբ են երեխաները դրան անդրադառնում, որովհետև կյանքում կիրառելի են։ Անպայման իրենք մեջբերումներ անում են. «Վայ, իմ կնունքն էր մի քանի օր առաջ, վայ, մենք զատիկին էսպես պետք է անենք, այնպես պետք է անենք»։ Շատ սիրում են, հատկապես 6-րդ դասարանի երեխաները։ Նոնա Հովսեփյանը Երևանի պետական համալսարանի աստվածաբանության ֆակուլտետի շրջանավարտ է, պատմում է, որ իրեն հիմնադիր դեկանն է դասավանդել։ Ինձ դասավանդել են մեր շատ մեծ դասախոսներ և շատ հպարտ են իրա համար, շատ ինձ մեծ գիտելիքներ են տվել, որոնք որ փորձում եմ կիրառել հնարավորության սահմաններում կյանքում։ Խորեն Պալյանն է ինձ դասավանդել, հենց ինքը Շահե Սրբազանը։ Մայրաքաղաքում Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչությունն է համակարգում դպրոցական օլիմպիադաների տարածքային և քաղաքային փուլերը, պատմում է քաղաքապետարանի աշխատակազմի հանրակրթության վարչության դպրոցական բաժնի գլխավոր մասնագետ Ելենա Հարությունյանը, իդեպ նույնպես աստվածաբանության ֆակուլտետի շրջանավարտ է։ Իհարկե քաղաքային փուլը հաղթահարելու համար մեզ տրված է որոշակի շեմ մասնակիցների, և ես մեծ հույս ունեմ, որ երեխաները այնպիսի լավ արդյունքներ կցուցաբերեն, որ հանձնաժողովը դժվարություն կունենա ընտրելու այդ 20 աշակերտներին։ Ինչպես մյուս առարկաների պարագայում, այս օլիմպիադան էլ միտված է աշակերտների գիտելիքների ստուգմանը, հետաքրքրությունները խթանելուն, խրախուսելուն, ոգևորելուն։ Առարկան գիտելիքներից բացի արժեքներ է սերմանում, ասում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քրիստոնեական դասերակության կենտրոնի տնորեն Տեր Զաքարիա ծայրագույն վարդապետ Բաղումյանը։ Աշակերտների աշխարհայացքն է ընդարձակվել, ճանաչել են ազգային եկեղեցին, պատկերացում են կազմել քրիստոնեական մյուս եկեղեցիների մասին։ Վստահություն ունենք, եւ նաեւ կենսապորտն է ցույց տվել, եւ նաեւ այս տարիների ուրեմն դասավանդությունը այս առարկայի, որ առարկան երեխային ավելի է մոտեցնում իր հող ու ջրին, ցույց է տալիս, թե ով է ինքը, եւ արդեն երեխան չափածն ինքը ազատ է իր ընտրության հարցում։ Սա մյուս առարկաների նման մի առարկա է, բայց տարբերվում է նրանով, որ այն նաեւ արժեքային համակարգ նկարագիր կերտող ուրեմն առարկա է։ Աննա Թամրազյան, Գոր Մինասյան, եկեղեցական կյանք։